բարև բոլորիդ, բոլորիդ կողջունեմ Հիսուսից ջերմ սիրով ու այսօր քան որ արդեն կպատրաստվիմ, որպեսզի էշտամ այցելության եկուց Վրաստան, կուզենայի ինչ որ ձեզի խոստացել էի, ձեզի ներկայացնեի հաշվետվությունը, թե ինչ փոխանցումներ են եղել, ու անպայման այն ինչ որ Տերը կառաջնորդե, Տիրոջ ասածի պես ամեն ինչը ձեզի ներկայացնեմ, որովհետև ամենաառաջին Աստվածաշնչի մեջ գրած է. «Տիրոջ օրհնությունը կհարստացնե մարդուն ու այդ դրա հետ տրտմություն չի խառնել»։ Այսինքն ամենակարևոր հարստությունը դիք Տիրոջ օրհնությունն է։ Օրեղնինք օրհնված Տիրոջով։ Աղոթեմ, որպեսզի Տերը առաջնորդե ու ես ներկայացնեմ այս թեման Տիրոջ ուզածի պես, Տիրոջ կամքի պես, որովհետև ամենակարևորը զոհաբերությունը կամ օրհնելը չէ, կարևորը Տիրոջ խոսքին հնազանդվելն է, որ ամեն մեկս հնազանդվենք Տիրոջ խոսքին։ Հայր ջան, հիմա կխոնարհվենք քո փառքիդ, գահիդ, մեծությանդ առաջ, բերելով մեր սրտերը քանձնվին քեզ ամբողջությամբ։ Տեր ջան, դու նորից մեզի հավաքել ես, որպեսզի քո կամքդ կատարենք, քո կամքիդ համապատասխան պտուղներ բերենք։ Ամենից առաջ կխնդրեմ, որ դու մաքրես մեր բոլորիս անձերը, մտքերը, սրտերն ու հոգիները ու դարձնես ամեն մեկիս քո սուրբ կամքիդ պես մարդիկ։ Բոլորիս մեր մեղքերը հայտնե Տերս ու օգնե, որպեսզի ազատագրվենք մեր մեղքերից, մեր խնդիրներից։ Փառք, պատիվ, գոհություն ու շնորհակալություն քեզ այսօրվա հիանալի օրվա համար։ Դու մաքրե ամեն մեկիս միտքը, սիրտը, անձը։ Ազատագրե մեզ ամեն մեկիս վիրավորանքներից, ցավերից, անհանգստություններից, մտահոգություններից, հիվանդություններից, մեղավոր ցանկություններից։ Ու այն ինչն որ քու կամքիդ պես չէ, թող քո Սուրբ Հոգուդ կրակը իջնի ամեն մեկիս կյանքում ու այրե ամեն տեսակի ախտեղություն։ Վաղվա մեր ճանապարհը դու օրհնե, Տեր ջան, ու թող ամեն ինչը եղնի քո սուրբ կամքիդ պես։ Թող քու ուղարկածը սերմերը ցանվին քու դաշտիդ մեջ ու քու փառքիդ համար։ Ամեն ինչ քուկդ է ու քու կամքիդ պես պիտի ծառայե։ Փառք, պատիվ, գոհություն, շնորհակալություն, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Ուրեմն, սիրելիներ, ես սկզբից ներկայացնեմ հաշվետվությունը, թե ինչ փոխանցումներ է կատարվել ու ձեր միջոցով, ձեր փոխանցումների միջոցով ինչ գործեր է եղնցվել։ Անունները չեմ կարդա, պարզապես ես գրել եմ փոխանցումները։ Ուրեմն, մի հատ քուր բաժանորդներից 10,000 դրամ է փոխանցել, խմբակից 10,000 դրամ, նորից խմբակի անդամներից 10,000 դրամ, էլի քուր խմբակի մեջ էր 10,000 դրամ։ Ուրեմն 3000 ռուբլի, 3000 ռուբլի, 5000 ռուբլի, երեկ փոխանցվել է 2000 ռուբլի, 2000 ռուբլու հետ գումարվել է 1000 ռուբլի, 3000 ռուբլի, էլ ինձ փոխանցվել, երկու հոգի են փոխանցումները երը։ Ուրեմն փոխանցումներից կատարվել է, ուրեմն ծնողազուրկ երեխային է օգնեցվել 20,000 դրամով մոտ, որբևայրի կնոջ մոտ 20,000 դրամ, ճանապարհածախս 20,000 և ավելի, որովհետև բավականին ճանապարհածախս էր պետք էշտալու շատ հարցերի լուծման հետ կապված։ Ուրեմն տանելու համար Տերը ցույց է տվել այն ինչ որ դուք կենեք, ես դիք ցույց կուտամ, 100 դոլար, դե արդեն ես այդ դոլարը երեկ գնացել հանել եմ, որ մեր քրոջը պիտի օրհնենք։ Ուրեմն հաշմանդամ երեխի ծնողի եմ օգնել, մեր երեխում եմ առել տորտ, ութ պես մանր մուներ շատ ծախսեր։ Մի գիտեք ինչ, ես էլ չեմ պատրաստվի շատ մանրանամ, որովհետև Աստված գիտե, որ իր ասածով է մերը ու Աստծո կամքի ու փառքի համար կենեմ ամեն ինչը, քրոջն էլ, ինչ որ պիտի տանիմ, Տերն է ցույց տվել։ Սիրելիներ, մի ամենակարևորը գիտեք որն է, որ միշտ հիշեք, որ կյանքը ցանկ ու հունձք է։ Ամեն մարդ ինչ որ կցանե, հազարապատիկը կհնձե։ Խնայելով ցանողը, խնայելով կհնձե, առատությամբ ցանողը, առատությամբ կհնձե։ Ուրեմն ամենակարևորը մեր նպատակը պիտի դարձնենք կնիկ, որ ցանենք հնազանդության մեջ։ Առատությունը դիք 1000 դոլարը չէ, ոչ է 100 000 դրամն է։ Առատությամբ ցանելը նիկի որ կցանես այնքան, ինչքան որ կարող ես։ Կարող է քու 50 դրամդ ավելի առատությամբ ցանկ եղնի, քան այն մյուսի 10 000 ռուբլին կամ 100 000 դրամը։ Հասկնաք ինչ կսեմ։ Ամենակարևոր ցանկը ընիկ է, երբ որ մենք կցանենք մեր կարողության չափով։ Սկանը ինչ որ կուզենայի ձեզի ներկայացնել մեր զոհաբերությունների հետ կապված, հավատացեք, որ ձեր զոհաբերություններով շատ-շատ մեծ գործեր կենենք ու կշարունակենք ենել, եթե Տերը կկամենա։ Ինչպես նաև շատ մարդկանց սրտի մեջ կդնե, որպեսզի փոխանցումներ կատարեն, որ օգնենք շատ կարիքավոր ընտանիքների։ Սկանը ինչ որ կուզենայի ձեզի հետ կիսվեի, սիրելիներ, ուղղակի ամենակարևորը ես նորից սկսեմ զոհաբերությունը, չէ, ուղղակի գրել էի, որպեսզի ձեզի ներկայացնեի, քան որ խոստացել էի։ Նորից սկսեմ, կարևորը զոհաբերությունը չէ, կարևորը հնազանդությունն է, որ Տերը կսե օգնենք կարիքավորներին, մենք կօգնենք ամեն մեկս այն չափով, ինչ չափով որ Տերը մեզի կառաջնորդե։ Սկանը, սիրելիներ, եկուց ես արդեն առավոտ իմ երեխեքիս հետ կեշտանք Թիֆլիս, կենենք են ինչ որ Տերը կկամենա ու կպատվիրե։ Աղոթեք, օրհնեք մեր ճամփեն, որպեսզի եղնի Աստծո փառքի համար ու Աստծո կամքի պես։ Լավ մնացեք, սիրելիներ, Աստված օրհնե բոլորի ցանկերը ու փառք Աստծուն, որ կանգնել եք իմ կողքից ու համագործակցել եք ինձի հետ։ Պարտադիր պիտի բոլորիդ ներկայացնեմ ամեն անգամ ձեր ցանածները ու ներկայացնեմ այն չափով, ինչ չափով որ Տերը կառաջնորդե։ Ի վերջո պիտի հասկանանք մի բանը, որ որս ինչ որ կցանենք ու ինչ որ կենենք, պիտի կանգնենք Աստծո դատաստանի առաջ։ Դրա համար եղնենք ամենակարևորը սուրբ ու մաքուր կյանքով ապրողներ։ Լավ մնացեք, սիրելիներ, Աստված օրհնե բոլորիդ, թող Աստծո կամքը կատարվի բոլորիդ կյանքում հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Սկանը, սիրելիներ, լավ մնացեք։